Բանջները ներկայացել ենք մեկուկես ըվոր փաստաթղթա շրջանառության թուղթը կարմա ձեռբերում ունի 1% մուծելու, իսկ ով որ չի կարում ձեռբերում անի փաստաթղթ մուծելու է 3.5%։ Իսկ ինչ պատասխան ստացանք, որ 2-7 օրը երեկոյան կամ Բայց դրական, ինձ թվում է դրական։ Ինչ եք ուզում հիմա անել, ակցիան շարունակվելու է։ Ակցիան շարունակվելու է այսօր, իհարկե ոչ։ Մենք ենք 4 օրը ակցիա ենք անում, երեք չի։ Այդտեղ այս մարդիկ սա սարել են, մենք էլ հետները։ Սա գործիտեր մարդիկ են, 4 օրը ոչ մեկ խանութ չի բացել, արեն չի տվել, հող չի աշխատ